այսօր վերակնիչ դատարանում լսվեց տղայից գործը, այդպես էլ դատարանը մեզ չընձեռնեց գործերում եղած տեսայերիզը, որտեղ նկարահանված է գործով վկաների, զինվորների, մարտական դիրքում գտնվող զինվորների ցուցմունքները. Դատարանը մեզ չընձեռնեց դատարանի դահլիճում այդ փաստը, այդ տեսայերիզը տեսնելով, պատճառաբանելով, որ այդ երեքի ցուցմունքները քննվել են Առաջիացյանի դատարանում եւ իրենց էական ոչինչ չի ներկայացնում, բայց ցանկանում էինք բոլորս տեսնել այդ զինվորների վիճակը, որտեղ եւ ինչ պայմաններում են հարցաքննվել։ Մինչև դատական նիստի սկսելը վերաքննիչ դատարանի Բաքում խոսել են զոհված զինվորի Ալիկ Աբրահամյանի ծնողի Նորիկ Աբրահամյանի հետ։ Իրեն ես խնդրեցի, որ դա կարևոր է մեր որդիների համար, որ տեսնենք, նա համաձայնվեց, որ իրեն նույնպես է տակշկիրը, բայց դատարանում դատախազի հորդորմամբ նա հրաժարվեց, դեմ քվեարկեց, որդիս ինչպես կարող էր դիտավորությամբ կրակել, երբ որ ինքը կրակելու վայրից գտնվել է հեռու, դիրքի ավակն է, անձամբ ինքն է ասել, որ քար են նետում Խրամատի մյուս կոմից, երկրորդ անգամ, այսինքն նայել են չորս հոգով այդ ցուցմունք տվողները, միասին նայել են այդ քար գցած վայրը, զննել են, ոչինչ չեն հայտնաբերվել։ Դրանից մի քանի րոպե հետո նույն այդ դիրքի ավակը սերժանտը բարձրաձայն գոռում, հայհոյանքով գոչում է, որ մարդ կա, թուրք է, հաստատ թուրք է, որից հետո որդիս վերցնելով ավտոմատը և կողքի լապտերը լուսավորելով տեսել է, ինչպես մեղադրականում է ասվում, փախչող ուրվապատկեր դեպի ձախ և մեկը հատ նույնիսկ չի հասցրել ինքնաձիգ է գործի դնել, ինչպես ասում են ավտոմատիչսկի, մեկը հատ կրակոցների արձակեր, այսինքն ում վրա, թուրքի։ Նախաքննության մարմինը այդպես էլ չկարողացավ հասկանալ և բացատրել ինձ որպես ծնող, ինչպես Ալիկ Աբրահամյանը բարձացավ այնտեղ, որտեղ հարցաքննության ժամանակ բոլոր զինվորներն էլ ասել են, որ մենք այդտեղ չենք գնում, այդտեղ գնալը վտանգավոր է, կրակում են և ադրբեջանցիք և մենք։ Եվս մի զարմանալի փաստ, կրակոցներից երկու գնդակն է ձախ ոտքի թափկամսերում հայտնաբերվել, որդուս ինքնաձիգից արձակած երկու գնդակ, իսկ մնացած գլխի և մարմնի տարբեր մասերում հենց մահվան բունտ հանդիսացող գնդակները հնարավոր չի պարզել ինձ զենքից են, որովհետև բեկորային են և ըստ փորձագետի հնարավոր չի պարզել։ Ինչպես կարելի է կապել ոտքի մասում գտնված հայտնաբերված գնդակները մնացածի հետ և փաստ է, որ կրակել է ոչ միայն որդիս, որդուս դատապարտել են 17 տարվա ազատ ազրկման, ինչպես նաև 1,500,000 դրամ քաղաքացիական իսկ։ Շնորհակալ եմ, որ ծմահ չեք դատապարտել կամ գնդակահարման չեք ենթարկել։ Որ մասն է որդիս սխալ կատարել, երբ որ սերժանտի ասած թուրքի վրա է կրակել։ Չեմ հասկանում մեղադրող կոմին և չեմ հասկանում դատարանը։ Եթե սերժանտն ասում է թուրքա, հենց այդ նույն սերժանտը զեկուցում է հրամանատարությանը, դրանից հետո որդուս նկատմամբ ցուցմունք ա տալի, որ դիտավորյալ ոնց հասկանան դա։